բոլորիս ուրախացրին, որ եթե անցյալում ռուսական բազան Հայաստանում գտնվում էր այն բանի համար, որ Հայաստանը պաշտպաներ Թուրքիայի կողմից, ոտնձգության դեպքում, որը բացառված է, որովհետև դրանից առաջ Թուրքիան պիտի ՆԱՏՕ-ից դուրս գա, մեզ ուրախացնում էին այն բանով, որ նոր պայմանագիրը, երկարաձգված պայմանագիրը ենթադրում է, որ Թուրքիան ընդհանրապես խաղից դուրս են թողնում Թուրքիային, ընդհանրապես Ռուսաստանը, ռուսական զինվորական ներկայությունը այն բանի համար է, որ Հայաստանին պաշտպանեն։ Մենք այսօր ծրագրում ենք երթ կազմակերպել մինչև ռուսական դեսպանություն և հայտարարել. Ռուսներ, դուք խախտել եք ձեր իսկ կնքած պայմանագիրը, դուք Հայաստանը չեք պաշտպանում, այդ պատճառով այդ 49 տարով կնքված պայմանագիրը կարող ենք սահմանափակել։ Սահմանափակողը ձեր դրածոները չեն լինելու, բայց իրավականորեն այսօրվանից իմացեք, այդ պայմանագիրը մենք չենք ճանաչում։ Հայաստան է Տավուշի մարզը, Հայաստան է թե Արցախ, Հայաստան է, առանձին մարզ է, ինչպես Արցախի մարզը, Տավուշի մարզը գնդակոծվում է, դուք հետ ի՞նչն եք պաշտպանում։ Եթե դուք Տավուշի մարզը գնդակոծելու դեպքում համարում եք, որ դա ձեր գործը չէ, ինչին է պետք ձեր ներկայությունը։ Բայց այսօր մենք որոշեցինք սահմանափակվել մի փոքր, ավելի կենտրոնանալ հիմնական հարցին, չնայած սա հիմնական հարցի կարևոր բաղադրիչն է, և հավանաբար մեր ամսի 7-ին, փետրվարի 7-ին կայանալիք հանրահավաքի ժամանակ ես պարոն Համբարձումյանի լավատեսությունը չեմ քիսում, բայց մարդ ես, հնարավոր է, չէ՞ զարթոնք ապրեն այսպես կոչված կուսակցությունները կամ այդ կուսակցությունների անդամները, որ խաղալիք են դարձել իրենց չեքիս ղեկավարների ձեռքին, այսինքն մաքսային միության կողմնակից ղեկավարների ձեռքին, և հնարավոր է, որ այդ դեպքում իսկապես Ռաֆայել Համբարձումյանի երազած կամ ցանկալի այդ համագործակցությունը տեղի ունենա։ Եթե ոչ, մենք ինչպես 87 թվականին, երբ ստեղծվում էր ԱԻՄ-ը, ինչպես 87 թվականին, այդպես էլ այսօր քաղաքացիների հետ, քաղաքացիներին կներգրավենք մեկ ընդհանրական կառույցի մեջ։ Այսօր կուտակայինի մասին խոսելիս մի սկզբունքային հարցի մասին պետք է չմոռանանք։ Աշխարհում կա կուտակային համակարգը, բայց հիմնականում կատարվում է կամավորության սկզբունքով, այսինքն քաղաքացին ինքն է որոշում, ինքնորոշվում է, այնպես որ մենք ոչ թե կուտակայինի տնտեսական կամ հավատ չընծայելու մասով ենք հարցին անդրադառնում, այդ հարցին անդրադառնում ենք մեր ինքնորոշման տեսանկյունից։ Կուտակային համակարգը մեզ համար ընդունելի չէ, որովհետև իշխան որոշումն է եկել փոխարինելու ինքնորոշմանը, այլինչ ինքնորոշումը առանցքային մոտեցում է։ Այժմ խոսելով այս երևույթների մասին, մենք չենք կարող մոռանալ, որ այսօր Հայաստանում կան քաղաքականավորներ, մենք ամեն ինչ պիտի անենք, որ Հայաստանը դառնա քաղաքականավորներից զերծ երկիր, բայց դրա համար քիչ առաջ մի մարդ մոտեցավ ինձ, ասում էր, որ Ռաֆայել Համբարձումյանի ասածը կապ չունի ընթացիկ հարցերի հետ, ամենախորը կապն ունի, Ռուսաստանը, ռուսական իմպերիալիզմը կամենում է, որ մենք հայերս հիասթափվենք մեր երկրից, մեր թշնամիների նպատակն է Հայաստանն առանց հայերի, բայց եթե աշխարհում հայեր կան, ապա այդ հայերը մի օր կարող են վերադառնալ, չէ՞, ուրեմն ռուսական իմպերիալիզմը արդեն հասել է մեկ այլ հանգրվանի, աշխարհը առանց հայերի, դրա համար տեսնում են եռագույն Կիևում և գնդակահարում են, առաջին զոհը ըստ ուկրաինացիների տեղեկությունների կրակել են ռուս սնայպերները, ուրեմն Ուկրաինայում են սպանում, տարեկան 1000 հայ սպանվում է Ռուսաստանում միայն հայ լինելու համար, դրանք միայն բռնի մահով սպանվածների, Հայաստան բերված դիակների պաշտոնական քանակն է, ուրեմն մենք պիտի դիմագրավենք և գլուխ ծռելով, հաջողանալով, շողո քորտելով և ուրիշ բան անելով, որ ես այս ամբյոնից չէի ուզեն ասել, որի համար սապոն է պետք, մենք ոչ մի բանի չենք ազնի, մենք պիտի հասկանանք, որ գործ ունենք ռուսական ֆայրելի դրսևորման հետ և չխափվենք ռուսական մշակույթի բարձրարժեք դրսևորումներով, դա այլ բան է, ինչպես նույն հայը կարող է լինել քաղաքակիրթ մարդ, քրիստոնյա մարդ և կարող է լինել շովինիստ ու ֆաշիստ, խուլիգան, մարդասպան, հայ չի նշանակում սրբություն, բայց հայերի մեծ մասին պարտադրում են, որ ռուս նշանակում է սրբություն, որ ամեն ինչ կարող է փոխարինել, իսկ այսօր մեր մեծագույն թշնամին ու չարիկը
Չանի գալիս է Ռուսաստանից, որովհետև Ռուսաստանը ինքը ազատ չէ։ Եվ խոսելով ամենակարևորի մասին, մեզ հայերիս ստիպեցին բթա մտանալ, եւ այդ գործընթացը շարունակվում է 27 ժողովրդավարական երկրների 60 տարվա կենսապորտը արամարել եւ նախապատվություն տալ 3 դիկտատորների դեռևս գոյություն չունեցող համագործակցությանը չակերտավոր։ Դա ապագա չունի։ Եթե ապագա էլ ունենա, նույնքան ապագա ունի, ինչքան ունեն աշխարհի բռնապետությունները։ Այսօր այս կանով ամփոփենք, եթե ես ուզում եմ ձեզ հետ որոշել, մեր համեստ երթն այսօր անում ենք, թե չենք անում։ Քայլերս անում ենք, թե չենք անում, եթե այո, ձեռք բարձրացրեք։ Լավ, դա այսպես կորոշենք։ Հայաստանը տեր ունի, եւ այդ տերը ուրեմն երթուղին եմ ասում, շատ այսօր սեղմ երթուղը լինելու, հիշում եք մինչև Պուշկինի փողոց, Պուշկինի փողոցով Տերյան, Աբովյան, ի վերջո Մոսկովյանով Աբովյան, եւ վերադառնում ենք հրապարակ։ Ովքեր որ երթին մասնակցել չեն կարող, նրանց մենք շնորհակալություն ենք հայտնում այսօրվա մեր միջոցառմանը մասնակցելու համար, բայց մինչև երթը սկսելը եւ եզրափակիչ մասին չթողնելու համար ասեմ, ինչ ենք մենք ծրագրում, ինչ ենք մենք ձգտում այս հանրահավաքները անելով։ Առաջին, կա ստրատեգիական խնդիր, դա ապագա սերունդներին թողնել, որ բոլոր հայերը բթացած չէին, հայերը ունեին արժանապատվություն, եւ այսօր մի շաբաթ առաջ, 10 օր առաջ, մի ամիս առաջ հրապարակ դուրս գալով մենք մեր զավակներին թողնում ենք այն զգացողությունը, որ կարող են անցյալին նայելով ասել, ճիշտ է, մեզ մոտ Ուկրաինայի պես չընդվզեցին, բայց մեզ մոտ էլ հասկանում էին ինչ միջոց է։ Եվ ինչպես այսօր մենք խոսելով 20-ական թվականների մասին ասում ենք, նժդեհ է Արամ Մանուկյանը, այն ժամանակ էլ կասեն, կտան ձեր անունները, այ ես մարդիկ բողոքում էին։ Մենք խոսելով 20 թվականի մասին, մեր հերոսական պայքարի մասին դրոյի անունը չենք տալիս, չէ՞ որ դրոն երկիրը ստորագրությամբ տվեց ռուսներին, այն ժամանակվա Սերժ Սարգսյանը, այ մենք խոսում ենք նժդեհի մասին, որ կռվեց մինչև վերջ։ Նույն կերպ էլ վաղը չեն խոսելու են ծախու ԿԳԲ-ի գործակալ Մաքսային Միթյան կողմնակից կուսակցությունների օգտին, այլ խոսելու են ձեր մասին, մեր մասին, որ մենք կարողացանք մեր ժողովրդի խիղճը մաքուր պահել, ցույց տալ, որ արժանապատիվ ազգու ժողովուրդ ենք։ Ինչ է նախատեսվում։ Այո, մենք լինելով ինքնորոշման կողմնակից, ազգային ինքնորոշման կողմնակից, իմանալով, որ մեր ժողովրդի 60%-ից ավելին դեպի Եվրոպա է ձգտում, այնուամենայնիվ պետք է հնարավորությունը տանք մարդկանց նախորդ անգամ 3 անգամ պակաս մարդեր ներկա հարավակին, հաջորդ անգամ եթե 3 անգամ ավելի մարդ լինի, մենք կկարողանանք արդեն ավելի լուրջ հայտ ներկայացնել մեր պահանջներին զգուշավոր վերաբերելու։ Իսկ աշխարհը, ում հետ շատ հայեր հույսեր են կապում, Հայաստանի նկատմամբ կարող է հատուկ վերաբերմունք դրսևորել միայն այն դեպքում, եթե դու արժանի կլինես։ Ինձ հաճախ են արտնում, ինչ է լինելու մեր վերջը։ Ասում եմ, դա ամենահեշտ հարցն է, որի ես ստիպված եմ պատասխանել, որ երբևէ լսել եմ։ Մեր վերջը կլինի այն, ինչին մենք արժանի ենք։ Իսկ մենք ինչի ենք արժանին, որոշվում է մեր քաղաքացիական գործունեությամբ։